Դե իսկ իր խոստումների խոստացել էր որ մինչև օգոստոսի առաջին շաբաթը մեկ ամսվա աշխատավարձ կտա, որը Դե տվեցել է 10 գորետո տվեց է աշխատավարձը։ Չէ, դե տվեց ինքը նախորդ ուրբաթ, վերջին ուրբաթ օր, այսինքն բավականին ուշացումով։ Հետո հիմա մարդիկ ասել էր որ 3 ամսվա մեջ էլի աշխատավարձներ կտա, ամսուկեսն անցել է մարդիկ դժգոհ են որ խոստումները փաստորեն չի պահվում։ Ուզում ենք տեսնենք պարոն Սնիգիրով այս ընթացքում ինչ որ բան փոխվել է ամսուկեսի ընթացքում թե ոչ։ Նույն վիճակն է դեռ, գնում են բարձություններ, դրանից ավելի ես ոչ մի բան չեմ կարող ասեմ։ Սա ամեն ձեր սենս քայլը, ամեն նկարահանումը եւ մամուլում հրապարակումը չի նպաստում, ես հələ այն անցանակ համացածի չի նպաստում, որ դի լավ լինելու։ Նեկել, բայց ռազմամիջոցներից չեմ նեղվել։ Դուք լավ գիտեք, բոլոր ամեն անգամ ես ձեզ սիրով ընդունել եմ, սիրով ձեզ բացատրել եմ, ինչ որ հարց եք տվել, հարցերի պատասխանել եմ։ Հավաքված է նրանք բոլորը աշխարհանքի մեջ են, բոլորը։ Ինչ եկել են։ Ես ամենուրը իրանց հանդիպում եմ, այն չի որ իրանք ինձ սպասում են, որ ես գամ իրանք գան ինձ հանդիպեն։ Ես ամենուրը ստեղ եմ, բացառված եմ հիվանդության պատճառներով։ Ուրիշ բան ես առավոտից իրի ուստեղ եմ։ Իրանք հայ իրավունք ունեն գան մտնեն, զուրս բացամիշտ պահակչունեմ դրա դրեն։ Ուրիշից հետո գալու են, ասեն խնդրում ենք, ես մի բան անեք, խնդրում եմ, ես մի բան անեք, խնդրում եմ, ես մի բան անեք։ Խնդրելով են գալու։ Հիմա ցույց են անում, բողոքում են։ Հասկանում եմ որ ուզում են հնչեցնել իրանք հարցնել ասել։ Այսօրվա ռեսպուբլիկայի վիճակը դուք շատ լավ գիտեք։ Շատ լավ գիտեք։ Եվ ամեն կոպեկ միտեղից հայթայթելը դա շատ մեծ դժվարություն է հետաքրքրված։ Բանկերի խոսալու հետ, բանկերի ինքը գրանցնելու ինչ որ հարցերով եւ այլն։ Դե բայց մարդկանց բողոքնել արդարացված անարանով իրանք աշխատանքի բացատրությունն է։ Շատ ցանկից ընդունում իրանք բողոքը։ Այն բանը որ ես եմ իրանք հետ, ես եմ իրանք հետ մասնակցում այդ ամեն ինչին։ Ու առաջին գծին ես եմ, ոչ թե իրանք։ Լավ, ինչ որ առաջընթաց, ինչ որ փոփոխություն ոչինչ չկա։ Մենք հույսով ենք, որ միջավայրը վերջ պետք է փոփոխություն լինի։ Ինչի հետ է կապված այդ հույսը։ Այսինքն պոտենցիալ ներդրողներ կան ինչ որ տեղի։ Այո, պոտենցիալ ներդրող կա, բայց բոլորներ չափուձև են անում։ Բոլորը դա չի, որ մարդը եկավ միանգամից, տեսավ ու առավ։ Դուք եք գրում եք ինչ որ բանկեր գնելու, աբրանք 100 տեղ նայում եք, աբրանքը նոր միջերից գնում եք։ Ես հիշում եմ, որ մարտին երբ որ հարցազրույց էին կանում, դուք ասացիք, որ մինչև մայիսի վերջ որոշակյություն կլինի։ Դե շատ լավ կլներ, որ ելներ էլ։ Շատ լավ կլներ։ Ձգվում է հարցը։ Դա քաղաքի հետ էլ է կապված, ամեն ինչ էլ կապված է։ Իսկ այդ պոտենցիալ ներդրողները որտեղից են։ Լիտվայից են հետաքրքրվում, Վրաստանից են հետաքրքրվում։ Մեկ էլ մի հարց, պարոն Սնիգիրով, պարոն Սնիգիրով, որ պարոն Օվսիսյանն ասեց, որ դուք կասեք մեզ վերջապես, թե ով է ընկերության սեփականատերը։ Ինքը անունը չէր հիշում, ասեց պարոն Սնիգիրովը կպատասխանի ձեր հարցին։ Ռուսկա ուգրնը акционерная компания во главе с русским сепականատերом։ Իսկ ով է սեփականատերը։ Կազլովա Գալինա Իվանովնա։ Կազլովա Գալինա Իվանովնա։